program maddin koordinatörleri, Ay Seri, Ay Yokineri, Ay Damları, Cem Uzun Çeşme, Korovede Bay Damları, Masin Du, Korovede Kite, Ay Damları, Miyayın Astun ve Ay Kini, Duyset Orkun Can, Uçak Yuli Hamar, Yemezanit Sıfahan Tümme, Tan Kuna Bilakan Van, Ağut, Bolur Barir Adeli Hamar, Vorbisi, Mez Haytarari, Սկսվելը հրկության օրը, տիրոջ այցելության ժամը սկսվելը, ուրեմն այս գյուղի համար, որ սկսվելը, եկեք պահենք սիրելիներ, պահենք ու փառք տանք մեր տիրոջը, պահենք ու շարունակենք գալիք սերնդիներ հասցնելու համար, քանի որ մեզը վիճատվել այս ժամանակաշրջան ապրելու սիրելիներ, մեզ մի ժամանակաշրջան, որ հալածանքներ չունենք, եթե նրանք կարող են արդարանալ, որովհետև հալածանքներ էր, ապա մենք չենք կարող արդարանալ, որովհետև մեր ժամանակներում ոչ ոք մեզ չհալածեց եկեղեցի այցելելուց և տիրոջը ծառայելուց, թող Աստված իր հոգևոր օրհնություններով օրհնի ձեզ բոլորին, ու լցնեք, միշտ լցնեք այս տունը, ինչպես թոքը առանց շունչի ոչինչը, այնպես էլ տաճարն առանց իր հավատացյալ ժողովրդի հավատացեք, ոչինչ է, Աստված այսպիսի տների կարիք չունե, Աստված այսպիսի տների կարիքը միայն ձեզ համար ունե, Աստված պատարակների կարիք չունե, այս պատարակները մեզ համար են մեր զորացման և օգնության, ուրեմն հավաքվեն տիրոջ տան մեջ ու բոլորս միասին պաշտենք մեր տիրոջը իր իսկ տան մեջ, մեր տիրոջը փնտրենք իր իսկ տան մեջ, մեր տիրոջը կանչենք իր իսկ տան մեջ, մեր տիրոջը տեսածության գանք իր իսկ տան մեջ։
ճշմարիտ, հավատամ փոքի սուրբաստվա ճշմարիտ, հավատամ գևյոքի սուրբաստվա ճշմարիտ, ոստովանի մի փոտով, զիսայ կենտան և կենտանանար մարմի և այուն, դյարն մերո և կրջին Իսուսի Քրիստոսի, ոլինի մեր լիկավություն և իտողություն մերոս, ոստովանի մի փոտով,